Այդ ծանոթությունների փոխանցման մասին որ խոսում եք, մենք երեք խոսել ենք պարոն Մայր Գրիգորյանի հետ։ Ծանոթությունների փոխանցումը, եթե դուք ասում եք վերջի պահին, եթե տեսնենք իրենք չեն վավերացնում, նախասում եք հետ ստորագրել են, ոնց չեն վավերացնի։ Մենք ունենք դրա փորձը, ես բերեցի այդ օրինակը, հայ-թուրքական արձանագրություններ, նախաստորագրվել են, ստորագրվել են, շատ մեծ շուքով, եկումտել ազգային ժողով, եւ չի վավերացվել, ոչ ստեղ, ոչ էլ Թուրքիայի խորհրդարանում։ Այսինքն սա ի՞նչ է, ստորագրել են, ուրեմն ապայման պիտի վավերացնեն։ Իսկ եթե դուք հասնեք նրան, որ ծանուցումով պետք է ապահովեք այս չիրականացումը, չփոխանցելով ապահովեք, ի՞նչ է դառնում, մենք ներպետական մեր ամբողջ ընթացակարգով վավերացնում ենք, սա ստանում է ներքին մեր օրենսդրության համար ուժ, օրենսդրական, նա չի վավերացնում, եւ ի՞նչ է դառնում, ասում եք, այլևս ոչինչ ասա, դե ուրեմն զրոյից պետք է սկսենք, ուրեմն պետք է զրոյից սկսենք, որտեղ ծանուցումները չփոխանցվեցին, ոչ մի բան այլևս չի գործում, զրոյից ենք սկսում, այդ դեպքում ի՞նչ ենք հիմա վավերացնում, բայց մեր ասածն էլ էտա, դուք ունեք մի հատ վերջին շանս, ես դա ասում եմ որպես մեր պետության ազգային շահերից ելնելով, մցրել եք օրակարգ, գոնե պահեք օրակարգում այնքան ժամանակ, մինչև տեսնենք Ադրբեջանն ինչ անում, նոր դրանից հետո արեք, չի վավերացնի, մի վավերացրեք, կվավերացնի վերապահումներով, անդրադարձեք այդ վերապահումներին, սրա մասին է խոսքը, ի՞նչ եք իզուր տեղը ստեղ դրճոռոմա բանությամբ զբաղվում և դեմագոգիա անում, ես ա կոնկրետ հարցը։ Նիստը վարող իրավունքով ես ելույթ կունենամ։